Պարոն Բաղդասարյան, հայտնի է առհասարակ հասարակության վերաբերմունքը Մանվել Գրիգորյանի նկատմամբ բավականին անգամ այն վերաբերմունքը, որոնք նրանք ցույց տվեցին փաստաբանի նկատմամբ ժամանակին, երբ նրա խափանման միջոցը փոխվել էր Մանվել Գրիգորյանի, երեք Էշմիածնի քաղաքապետը կոչով դիմում էր Էշմիածնի ժողովրդին, որպեսզի նրանք չօգտվեն Մանվել Գրիգորյանի ընտանիքին պատկանող սրճարանից։ Սա ձեր դիտակմամբ սա իրենից ինչ է ներկայացնում։ Նայեք, հրապարակողներին հայտարարում է իշխանության ներկայացիչը, որ մի օգտվեք նրա անպապաստան սրճարանից։ Դա արդեն այդ հայտարարությունը մեջ հանցակազմ էր պարունակում, և դա արդեն իսկ այդ հայտարարությունը բավարարել, որպեսզի քրեական գործ արեն և իրավական գնահատական տային։ Ոչ մեկի պետք չէ։ Եվ ահավասիկ դրանից է սկսվում քաղաքապետի նկատմամբ քրեական գործը։ Միանշանակ անձը հայտարարություն է անում, որը իմ կարծիքով իմ մեջ պարունակում է հանցակազմ։ Դրանից հետո ես տեղեկացնեմ նրա հայտնի հայտարարությունից հետո որոշակի մարդիկ մի քանի օգի մտել են և դուխով վնաս են պատճառել այդ սրճարանին, հա։ Հիմա նման դեպքում փոխանց պետական լիազոր մարմինը գործողությունները իրականացրին, դա բարձրաձայն մեկ դուք, դրա մասին խոսում եմ ես։ Դա ակնհայտ անօրինական հայտարարություն էր, փոխվող բոլոր իրավական հետևանքներով։ Դրա հետ կապված ևս հետամուտենք ունենում և համապատասխան հաղորդում ենք տալու հանցագործության մասին։ Հանցագործության մասին ուղղակի գնահատականը տալ։ Այսինքն այսքան և ես ավարտեմ, այդ դա է պատճառը, որ հասարակության որոշակի խաղ լսելով իշխանության տարբեր թևերի ներկայացնելիս նման հայտարարություններ անում են իրենց հետևությունները, և արդյունքում մենք ինչ ունենք այսօր, ունենք փողոցային արտահանդակություն, արդյունքում մենք ունենք բեսպրիձեր, և արդյունքում խոսել արդեն, որ անձը պաշտպանված է սահմանադրորեն, բնականաբար դա մասին ուղղակի խոսքը չի։ Պարոն Բաղդասարյան, այսինքն սա հերթական ճնշումն է, կարող ենք սա այլ որակել որպես ճնշում ուղղորդում։ Կարող ենք որակել հերթական անօրինական գործողությունները և ամբողջ ընկերականը նրանում, որ դա լինում է նախադեպ, հետագայում նաև այլ հարթության վրա, այլ անձանց նկատմամբ բնականաբար պետք է ունենք գործողությունները, ասենք կիրառել։ Նշեցիք, որ թղթեր եք պատրաստելու, հաղորդում ներկայացնեք հանցագործության մասին, դա մոտ ժամանակներս է իրականացնել։ Եթե ոչ այսօր, գոնե վաղ կներկայացնեմ։